Վայ, անկեր Սիմոնյան, բարև ձեզ։ Ինչ ես շորեք թաթ քայլում։ Դե, կոպիքս էի կորցրեմ ան էի գալի։ Լավ, արագացրու գտի, քանի քեզանից շուտ կոպեկը հավաքարարը չի գտել։ Հա, անկեր Սիմոնյան։ Լավ բրծը, ինձ էլ թվաց անշիկ ճաճանա։ Դու Արտուրիկ դուր գիտես ես պոնջիկ պերաշկի ծախող եմ կրնասնձի կծես։ Դու անգժրել կպոգեմ, փողերը սեպտի բերես այ կյադա։ Անշիկ, տոտա, խնդրում եմ մի քիչ ժամանակ տուր, սաղ բողը կբերեմ կփակեմ։ Դե հեմի լսե, եկուց մինչև երկար դասամիջոց այ լապս տրակ։ Փողերս չբերեցիր, քեզ ես 4 հարգից դարս կկախեմ։ Իմացար։ Եղավ անշիկ տոտա։ Դեռ քաշի շոուր։ Անշիկ ճա, ես վերցրամ իմ մասին մոռացի։ Էլեկեցի։ Դե չնայեմ լրիվ է։ Հայր։ Այս ուրիշ բան, կրնամ տանսեմ, չեմ կրնա։ Ար, ես էլ իմ կողմիցս քեզի։ Չէ, պետք չի անշիկ ճա։ Չէ սարսախ վերցու ծրի է։ Դե մի րոպե։ Բարի օր Անժելիկա Բաղդասարովնա։ Կանգնի։ Բարի օր։ Չհասկացա։ Արտուրիկը դասի ժամին ինչ գործ ունի բուֆետում։ Ճիշտ նշած պարոն տնօրեն, Արտուրիկը փող էր բարդ, երեխեն բերել տվել է փողն է հաշիվ գսիրը հաշվել է 60,000։ 60,000 դրամի դու ինչ ես կերե բուֆետում։ Գլխից մեծ շաուրմաներ, խելքից դուս հոթ-դոգներ, մինչև խոկու խորշնել համաջոներ։ Արտուրիկ դու հեռացված ես դպրոցից։ Հա, բայց ինչի։ Դու լավ գիտես ինչի։ Մի րոպեմ պարոն տնօրեն, Արտուրիկը իմ ամենապարտաճանաչ հաճախորդս է, դու ինչ Արտուրիկին կհեռացնես, դու տնական չես։ Իդ քեզ թվում ա, որ ինքը պարտաճանաչ ա։ 2 ամիսա բլոտով 40,000 դրամ փող ա կրվե, մինչև այսօր չի տալի։ Արտուրիկը հեչը հիգիպի, գևորիկը, սամվելիկը, սերոպիկը, սաղ դպրոցը փող ա պա։ Գժվել ես հարուտ ինչ ես անում։ Ապա այնքան ես ուղղից զոր տվել, ջերմությունը բարձրացել է, ասի իջացնեմ։ Ուստեղ հա։ Ինչքան էլ ուղեղի զորտա մեկ այս անգիրը չեմ կարողանում սովորել։ Լավ էլի, կյանքին մի քիչ թեթև նայի, ոչ է սովորի, շատ մի հատ 2 ստանաս։ Չէ, այս անգամ մի հատ 2-ով չեմ պրծնի։ Մոռացել ես, որ նախորդ դասին Հովանեսյանն ասեց, եթե սովորա չեկար ծնող եմ կանչելու։ Դու այդ դասի հիմի նստի։ Այդ դեպքում գոնե բացակա կստանաս։ Դասին չնստելու համար շատ լուրջ պատճառ է պետք, թե չէ էլի ծնողա կանչելու։ Բետո, իսկ կարողա ձեռդ ջարդենք, դու էր գնաս բուժկետ, այդ է կրին դասին չնստելու լուրջ պատճառը։ Իսկ կարող այդ հիմար մտքիդ համար ես քո գլուխը ջարդեմ։ Չես հասցնի։ Իմ գլուխը պինդ է, միշտ ջարդես զանգը կտա կդան կանասենք դասի։ Ճիշտ ես ասում, զանգը։ Բետո, բայց դու ինչ փոփոխական մարդ ես եկար, նոր ուզում ես գլուխս ջարդեր, հիմա պատճում ես։ Քոպին գլուխը հենց նորից օգնեց, որ ես 2 չստանամ։ Այդ ոնց։ Էսա կիմանաս։ Ապեր, կասես ինչ ես ուզում անես։ Հես այս լարերը պոկում եմ, դպրոցի ամբողջ հոսանքը անջատվի։ Ինչի որ դպրոցում հոսանք չի լինում, գրականության 12 շեն նշանակում։ Չէ, դու այդքան դեբիլ ես։ Եթե հոսանք չեղավ, զանգը չի տա։ Էդ է շատ լուրջ պատճառը, որ Հովանեսյանի դասին չնստեմ։ Կասեմ զանգը չի տվել, չեմ եկել դասի։ Չկա զանգ, չկա դաս։ Ապեր, բայց դու ինչ մոզգ ես, ես զարմանում եմ, այդ անգիրը եղածը ինչ հա որ դու չես սովորել։ Քիչ խոսա, հա։ Բետո, ինչ եղավ ախպերս, մրսում ես։ Բետո, Բետո։ Բարև ձեզ ընկեր Հասմիկ։ Ես ինչի եմ բուժկետում։ Բարև Պետրոս ջան, դու հոսանքարվել ես, բայց անհանգստանալու բան չկա, ամեն ինչ արդեն լավ է։ Հա, ճիշտ է։ Իսկ ես շուտվանից եմ այստեղ։
Դե արդեն 3 դասաժամը քնած ես։ Տզեց։ Ինչ։ Ասում եմ տզեց, որ լուրջ բան չի եղել։ Հա, դե այն որ դու հոսանքը արվել ես, այդ արդեն շատ լուրջ է, բայց ամեն ինչ արդեն լավ է։ Իսկ ես արդեն կարող եմ գնալ։ Եթե գլխապտույտ չունես, գնա։ Իա, այնուն հերոս աղբերն է գալիս։ Գիտես, չէ, սա դպրոցը քո մասին է խոսում։ Սենց որ գնաց, կարաս դառնա սուպեր հերոս։ Անուն դե կլինի չլավեք հոսանք։ Հերիք ապուշ խոսած։ Դու այն ասա Հովանիսյանի դասարես, թե չէ։ Չէ, չեն կարել։ Տզեից հոսանք չկար դրա համար։ Չէ, հոսանք կար։ Ուղղակի Հովանեսյանը բացակա էր։ Մենք էլ գրականության տեղը ֆիզկուտ ենք արել։ Պետո, չեն ասում աղբերս։ Տեղա ցավ։ Պետո։ Երազում ես դառնալ դերասան, ուրեմն քո ընտրությունը մեկն է։ Trio Studio-ն, որը հիմնադրվել է 2012 թվականին Գրիգոր Դանիելյանի եւ Ռիփսիմե Ելինյանի կողմից, արդեն երկար տարիներ կրթում եւ պատրաստում է պրոֆեսիոնալ դերասանների։ Մեր մեծ ընտանիքի կազմում են հազարավոր սաներ, ովքեր ոչ միայն ստացել են որակյալ կրթություն, այլև մասնակցել են տասնյակ մեծ համերգների, ելույթ են ունեցել Հայաստանի ամենամեծ բեմերում, սիրված եւ ճանաչված դերասանների եւ երգիչ-երգչուհիների կողքին։ Դու ես այդ ցողոլ։ Ես կծորն եմ։ Նկարահանվել են մեր ստուդիայի ստեղծած հեռուստանախագծերում, ինչպիսիք են Popcorn հումորային սկեթչ շոու, Emoji մանկապատանեկան սկեթչ շոու, 8-ից 1-ը Blue Microphone, Mashup by Trio Studio, երաժշտական նախագծերում, Դեպի ճամբար սիթքոմում, որն ունեցել է 4 եթերաշրջան եւ ցուցադրվել Արմենիա հեռուստատեսությամբ։ Դեպի ճամբար հատուկ ջոկատ գեղարվեստական ֆիլմում, որն ունեցել է 100 հազարավոր հանդիսականներ։ Մեր սաները փայլել են նաև ամենահիթային հեռուստանախագծերում, ինչպիսիք են Full House, Surprise, Fake Mama, Fake Papa, ինչպես նաև մասնակցել են մի շարք այլ հեռուստանախագծերում եւ ֆիլմերում։ Մեր սաները փայլել են նաև հումորի լիգայում, ուրախների հնարամիտների ակումբում, որտեղ գրանցել են հաղթանակներ։ Եթե ուզում ես դառնալ մեր մեծ ընտանիքի անդամ, սովորել, ելույթ ունենալ եւ նկարահանվել հեռուստանախագծերում, զանգահարիր 093 834 835 կամ այցելիր Պարույր Սևակ 47։ Սակո, սրանից հարմար պա չի լինելու, որ դու մոտիկանաս Մարին ու Սեր խոստովանես։ Համել մի շանս քո բեն քո վրա չի գորա։ Գնա։ Հա բայց ինչի պիտի վրես գորա։ Ինչ սա պակաս որ։ Ես ինձ ստիպում որ ես ասեմ։ Համ տեսքդ երանելի չի, համ գլուխդ է դատարկ, համ էլ գշպաններդ։ Ապեր պապայի արև մի օր գլուխս բացելու եմ ու տենակ որ մեջը լիքը խել կա։ Եթե մեջը այդքան խել կա Սակո, ուրեմն գնա ու Մարին հրավիրի կինո, որովհետև աղջիկները սիրում են համարցակ տղաների։ Համարցակ։ Դուխով էլի։ Հա դուխով, ապեր, ես միշտ էլ դուխով եմ եղել։ Նա այդպես ինչ եմ անում։ Գնա սպասում եմ։ Մարի ջան գալիս ես գնանք կինո։ Լմիաթ հանգստացի ես, ո՞նց ես այդպես խոսում։ Հա լավ, թեման մի փոխ ասում եմ գալիս ես։ Ես ինչ արեցիր այ ապուշ։ Էկրանը ջարդեցիր։ Հա լավ, յանը խփել որս այ, ես խփում որի անեմ։ Ես քեզ անում այ կենթանի։ Որը խփում ապեր։ Մարի ջան խնդրանք սա ներես։ Մի, ապեր դու չէիր ասում որ աղջիկները սիրում են համարցակ տղերքի։ Բռնում խփում ալ։ Հենց հիմա գնում ես ու նույն ես հերոսից բերում ես Մարին Սակո։ Իսկ եթե չէ ուրեմն նորացի։ Նավզիկ դա Սակո։ Հա։ Դե 400 փող է պետք։ Սակո ես քո համար Իլոն Մասկի թոռը չեմ։ Ես մենակ խորհուրդ եմ տալիս։ Հա, դե մեծ խորհուրդ ու։ Խորհուրդ ես ուզում Սակո։ Գնա ծախի քո հերոսը ու ար Մարին։ Իմին ինչ 400 կտան, չէ։ Քո հերոսին 400 կտան Սակո, բայց ոչ 1000-ով։ Հա բայց ինչի։
Որովհետև քոնը կնոպշնի է սակո։ Ապա դա ինչ անեմ։ Մի հատ բանա մտքովս անցնում, բայց դու էդ կանես սակո։ Ինչ։ Չգիտեմ կանես ախր սակո։ Ինչ։ Խոսք դուր որ կանես սակո։ Արտակախտեր։ Մի հատ հերոսը տուր 10 րոպեով զանգեմ էլի շտապա։ Հա, սա քո բան չի եղել։ Ապեր տատին լավ չի։ Խի։ Երեք շատ էր խմել։ Կխոսենք լավ։ Ախպերս մի հատ հերոսը տու զանգեմ մորքուրին էլի լավ չի։ Աչինած մորքուրն է էլի, պրինցիպի։ Մերսի։ Սուսիկ ջան, որ խնդրեմ հերոսդ մի 10 րոպեով տուր զանգեմ էլի շատ շտապա։ Հա վերցրու, հոբան չի անում։ Չէ, փապին լավ չի։ Բարով ձեզ Օլսել ջան։ Բարև ձեզ։ Ես ձեզ որ 3 հատ հին հեռախոս տամ։ Ինձ մի հատ նորը կտակ, չէ։ Այո, մենք հինը փոխարինում ենք նորով։ Հիմա կգնահատենք այս հեռախոսները։ Հա, գնահատեք։ Բայց ցածր մի դրեք, էլի մեղք են։ Մարի ջան, այսօր մի քիչ տաքացած էի, հետդ վատ խոսացի։ Կներես ինձ։ Իսկ ինչի ես քեզ պետք է ներեմ։ Բա, որովհետև ես այսօր գնացել եմ ու քեզ քո նույն հեռախոսից եմ առել։ Մեկին մեկ նույնից։ Շնորհավոր։ Ճիշտ է, մեկին մեկ նույն հեռախոսից չի, բայց ապրես։ Ոնց մեկին մեկ նույնից չի։ Նայմա նույն հեռախոսը Մարի ջան, շնորհավոր լավ զանգեր ստանաս, գալիս ես գնանք կինո, կհասցնենք հլը։ Ես ինչ արեցիր այ ապուշ։ Օրեսօր լավ չէ փախանք ֆիզիկայից։ Ովեսներս անենք։ Տղերք, տեսել մեր դասանի ալենչիկը չի։ Հա, էլի։ Ալենչիկ։ Արիստելը։ Ասում եմ Արիստելը։ Արիստելը։ Բռնեք սրան։ Արայ դոձիկ, որ ասում են կանգնի, ինչի չես կանգնում։ Դե մտածեցի ուզում եք ծեծեք ինձ։ Յախ քարա, որ ոչ մի բան չես արել, խի պիտի ծեծենք։ Լավ, էլի դու են ասա, հեռախոս կա մոտդ։ Հա, իհարկե կա։ Վերցրու զանգի, ես էստեղ կսպասեմ։ Կարաս չսպասես, ես երկար եմ խոսալու։ Ոչինչ, խնդիր չկա, ես կսպասեմ։ Ալենչիկ, ես միջև կյանքից վերջ ես հեռախոսով եմ խոսալու։ Նենց որ դու կարաս գնաս, ես հեռախոսը արդեն ինն է։ Խնդրում եմ էլի ետ վերադոր։ Վաղ ժոգում արա, փախար ստուց։ Հա բայց մաման որ իմացա հեռախոսը ձեռքիցս վերցրել եք, գլուխս կջարդի։ Իսկ այդ հարցում ենք քեզ կօգնենք։ Հեսա քեզ մեծ լավ կտփենք, կգնաս տուն, մամեդ կասես տփել են ու հեռախոսս գողացել են։ Մաման էլ որտեն է որ արդեն տփել են, էլ ինքը քեշի տփի։ Հա բայց այդ ոնց։ Սենց Ալենչիկ։ Ախր ոնց կարելի է, այսքան ողկոտ լինել, ոնց։ Հերիք չի հեռախոսը ձեռքիցս վերցրին, նա դեռ ծեծեցին ինձ։ Բարև իմ վախկոտ տիրակալ։ Ոյ մամա ջան, դու ջինն ես։ Այո, ես ջինն եմ, բայց մոտիկները ինձ կոչում են Զեյդ, իսկ ամենամոտիկները ինձ կոչում են Ջինի պուտ։ Մի րոպե, այսքան դու կարող ես կատարել իմ ցանկությունները։ Այո, ես կատարեմ քո 3 ամենանվիրական ցանկությունները, բայց մինչև ցանկություններին անցնելը, ասա տեսնեմ ինչու ես ողորմելի վիճակում իմ թափթփուկ տիրակալ։ Քիչ առաջ 3 լկտի երիտասարդներ ծեծեցին ինձ ու հեռախոսս էլ վերցրին։ Դե ուրեմն կարող ես հենց առաջի ցանկությունդ հեռախոս ցանկանալ։ Ոչ։ Ես ուզում եմ, որ դու ինձ դարձնես ուժեղ ու համարձակ տղա, որ ես գնամ այդ լակոտներին իրաց տեղը ցույց տամ։
Ինչպես կամենաս իմ թափթփուկ տիրակալ։ Վայ, որես սարև, էս ինչ ինձ սարքի ջին ախպեր, դարձը միջին վիճը կգրտում քյարթու։ Դե մեր օրերում ուժեղ եւ համարձակ տղաները այսպես են լինում։ Լավ, դե դու լրվի լամպիտ մեջ, ես պոկվեմ այդ եղուների հետ հարցերը սկցեմ տեղը գամ մյուս երկու ցանկությունները ասեմ։ Լսում եւ հնազանդվում եմ իմ քյարթու տիրակալ։ Նորից բարի օր, ճիշտը սխալից տարբերող ախպերներին։ Մերն եմ ձեզ եկել եմ, որ իր հետ խոսանք, հասկանանք, հեռախոսս էլ վերադարձնեք։ Ալենչիկ, էս ինչա վիճակը։ Էս ձեռը թզբեխ ես վեկալել, չորկետել առաջ ես տվե, յանի դու տենց ուժեղ ու դուխով տղա ես, հա։ Չջոգի, ես լավը մոտիկանում եմ ձեզ, որ ես թեման ասնի գնա, դուք ես ձեր եք առնում։ Հա, ձեր ենք առնում, ձեր ենք առել, ու էլի ձեր ենք առնելու։ Նենց որ փախարս դու ծարա։ Արան դու ես։ Հո թեթև ձերով էլի այդ լակոտները գլուխս ջարդեցին։ Իսկ միգուցե մոռանաս այդ երիտասարդներին եւ քեզ համար մի լավ բան ցանկանաս։ Չէ, այս արդեն ինքնասիրության հարց է, ու այս հարցը քո վզով է։ Այսինքն նենց արա, որ դրանք ինձնից ներողություն խնդրեն ու հեռախոսս էլ վերադարձնեն։ Լսիր ծեծված տիրակալ, ես կարող եմ կատարել քո բոլոր ցանկությունները, բայց չեմ կարող անել այնպես, որ գան քեզանից ներողություն խնդրեն ու վերադարձնեն քո հեռախոսը։ Լավ, ուրեմն իմ երկրորդ ցանկությունը այն է, որ դու ինքդ գաս տղեկի հետ խոսաս ու նենց անես, որ ինձնից ներողություն խնդրեն։ Լսում եւ հնազանդվում եմ իմ ծեծված տիրակալ։ Այսօր կորար։ Լամպիս մեջ է, գնա տղաների մոտ ձայն դուրս կգամ։ Լավ։ Ախպերներ, ոնց որ մեր խոսակցությունը լավ չստացվեց, ու մեկը կա, որ ուզում է ձեր հետ խոսա։ Ալենչիկ, էս մարդ-մուրդ ես բերը վրեքներս, ով ասա թողա խոսանք։ Դե այդքան էլ մարդ չի, բայց սա կանչեմ թողա։ Ջին դու սարի։ Ջին դու սարի քո հետ եմ։ Ջին։ Ջին ասում եմ դու սարի տղեկի հետ խոսա։ Ջին։ Քո հետ եմ ուր դու սարի։ Չջոգի արա, այս վրեքներս կայֆավա տեսել նո։ Չի ախպերներ ինչ կայֆավա սա ջինը դուս գա խոսա։ Լներ որ շարունակում Բա ուր են տղաները քյարթու տիրակալ։ Ուր է իրայ բամժ։ Գնացի տղեկի մոտ ձեն տվի դու չեկար էլի գլուխս ջարդի։ Բայց խի ես վիրավորում որ զուգարան էի գնացել։ Դու ջիչ, դու բամժ ես, ռադ եղիս դուս։ Լսում և հնազանդվում եմ։ Թե ամեն բան քեզ տվում է կախարդանք Չես հավատում քո աչքերին դա կոչվում է զարմանք Եթե քո սիրտը բաբախում է շատ արագ Դա վախն է դու պիտի հաղթահարես նրան արագ Եթե ուրախ ես երջանիկ ես ու անհոգ Դու մի զսպիր էմոցիաները ծիծաղիր լիաթոք Եթե աչքերդ արցունքոտ են, բայց ցավ չկա Ուրեմն դու հուզվել ես նեղվել ու կարիք չկա Էմոջի, մի ամաչիր Քո զգացմունքները ճանաչիր Մի հարաչիր ու քո ընկերներին կանչիր Ու թող խնչիր Երգը որ տակ պիտի պարենք Էմոջի, էմոջի Մի ամաչիր Քո զգացմունքները ճանաչիր Մի հարաչիր ու քո ընկերներին կանչիր Ու թող խնչիր Երգը որ տակ պիտի պարենք Էմոջի Քո աչք
Միտքը ուրիշին նստած կինը դու նախանձես Չգիտես քո կինը մոռացիր են ինը Չէ որ առաջինը ու կարևորը Որ ուրախանցկացնես քո ամեն օրը Ու ինչքան էլ կողքից խանգարեն Ու ինչքան էլ քո վատ ուզեն Չընկճվես, չտխրես, չնեղվես Պետք է դու գիտակցես որ մնաս նույն բարին Չես հանդիպի չարին Դու լավ կանես լինես բարի ու կամեցող Որ քո մասին մարդիկ խոսեն միշտ հրճվանքով Դու միշտ հիշիր որ գլխավոր զգացմունքս են Էմոցիաներդ մի զսպիր արտահայտվիր Էմոջի, մի ամաչիր Քո զգացմունքները ճանաչիր Մի հարաչիր ու քո ընկերներին կանչիր Ու թող հնչի երկը որ տակ պիտի պարենք Էմոջի, էմոջի Emoji, emoji Emoji, emoji Emoji, emoji Emoji Emoji, մի ամաչիր Քո զգացմունքները ճանաչիր Մի հարաչիր ու քո ընկերներին կանչիր Ու թող հնչի երկը որ տակ պիտի պարենք Emoji, emoji Մի ամաչիր Քո զգացմունքները ճանաչիր Մի հարաչիր